Իմ կարծիքով որևէ ճշնամանք չի կարող լինել, ինչի, հիմա բացատրեմ ինչու չի կարող ճշնամանք լինել, որովհետև իմ սուբյեկտիվ և օբյեկտիվ կարծիքով այս ամեն ինչը քաղաքական պրոյեկտ է, որը պետք է իմ կարծիքով դեմոկրատական հասարակություն ստեղծելու համար, մենք այդ ճանապարհին ենք, և իմ կարծիքով ես չեմ կարծում, որ Ռաֆի Հովանեսյան ինչ-որ մի բանում խաբում է իր այս շարժման մեջ, բայց սա լուրջ քաղաքական խաղ կարելի է համարել, պրոյեկտ, որը ունի ավելի ասում լուրջ բաներ, ոնց են լուրջ ենթատեքստ է պարունակում իր մեջ, որ մեր հասարակությունը գոնե մի ձևով կգնա դեմոկրատականին, այսինքն մեր իշխանությունները արդեն կսկսեն մի քիչ վախենալ, որ հասարակությունը արդեն ձևավորվում է որպես դեմոկրատ, որպես իր խոսքի տեր, իր քվեի տեր, և իմ կարծիքով Ռաֆի Հովանեսյանը ապացուցեց, որ մեր երկրում կարող են լինել այլընտրանքներ, այդ էլ է մի քիչ քաղաքական ենթատեքստ այդ այլընտրանքը պարունակում, բայց իմ կարծիքով այս ճշնամանք չկա, չի կարող լինել, ուղղակի սա մի պրոցես է, որը առանց որի հնարավոր չի պատկերացնել նորմալ քաղաքակիրթ հասարակություն. Ես չեմ կարծում, որ ինչ-որ վատ հետևանքներ կունենա այս ամեն ինչը, և վերջում, իհարկե, մենք կտենանք, որ երևի կնստեն սեղանի շուրջ և կքննարկեն հետագա, այս երկրի հետագա զարգացման հարցերը, կոմպրոմիս կլինի, կարծիքով երկու կողմերն էլ կգտնեն են թելերը, որ կհամագործակցեն, կմիավորվեն, բայց որևէ ճշնամանք ես էլի եմ ասում չեմ տեսնում